Երկաթենը ժույգներով հեծյալներն անտառի պահապաններն են ամենօրյա գրաֆիկով վերահսկում են Դիլիջան ազգային պարկը։ Լեռնային մոտոցիկլետներով ու թռչող տեսանկարանող սարքերով հետևում են անտառի ելումուտը։ Հանդրեվոտ եղանակը խնդիր չէ, նպատակն ամենակարևորն է։ Ծառահատողների համար եղանակ, ժամ, օրվա ընդհանրապես կապ չունի։ Իրանք գիշերը անձրևին կարող են ելնել, ծառ կդրեն, բայց նույն ձևի ինչքան օր իրան չի խանգարի, կանե մեզի չի խանգարի։ Օրը 24 ժամ, շաբաթը 7 օր հերթապահությունը սահմանել իրականացնում են։ Այսպես ասած, պատրուլի են դուրս գալիս առանց նախապես գծված քարտեզի, լինում են տարբեր վայրերում։ Այստեղ տարածքում մի հատ հենց այսպես թարմ կտրած շատ մեծ սիրուն ծառա եղել, նոր կտրած թարմ, նայեք, թեփը։ Ծառը կտրողներն էլ փորձված են նրանց գտնել հայտնաբերելու հանկարծակիի բերելու ամենաարդյունավետ տարբերակը անընդհատ շարժման մեջ լինելն են համարում։ Ին զամոկը ճարտել են, բերել նույնի թազն են դրե։ Նոր ուրանց թվում էր, թե ճանապարից ընդամենը 300 մետր, 200 մետր վերև ծառ կդրելուց ոչ մեկ չէր իմանա։ Մեր ուզածը այն է, որ ապօրինի ծառահատումներ չլինեն անտառին տրվող վնաստվող ուրիշ գործողություններ, այդ թվում նաև ապօրինի շինարարություններ, որսագողություն եւ այլն։ Պատահական չէ, որ իրենց գլխավոր նպատակը մեկնախադասությամբ ձևակերպում ընդգծում են։ Լսել են կան մարդիկ, որոնք հարակից բնակավայրերում ապրողներին փորձում են իրենց դեմ լարել։ Ծառ կտրելը խոշոր բիզնեսի վերածողները տեղեկություններ են տարածում, թե իբր երիտասարդները նույնիսկ անտառից թափուկ հավաքելն են արգելում։ Գալիս են վիրավորական տոնով, քմծիծաղով կամ գոռալով, ինչ-որ հարցակողական կեցվածքով։ Սադրանքների չեն տրվում, բախումներից փորձում են խուսափել։ Հենց ապօրինի ծառ կտրողի են հանդիպում, դեպքը տեսակցիկով ֆիքսում են, փաստեր հավաքում ու անմիջապես ոստիկանություն ահազանգում։ Ցանկացած բախման ժամանակ կամ ցանկացած կասկածելի դեպքի ժամանակ ոստիկանությունը անմիջապես արձագանքում է, ու եթե մենք սարերում ենք ճանապարհը փակում, ներքևից ոստիկանությունն է ճանապարհը փակում։ Իզուր չէ, որ ճանապարհ փակելու մասին են խոսում հաղարտինի վանք տանող ճանապարհից դեպի անտառի խորքեր, բազմաթիվ տային ուղիներ են ձևավորվել։ Գետնին ավտոմեքենայի թարմ հետքեր որքան ուզեք, տարիների ընթացքում շատ ջանասիրաբար կարծես թե արել են ամեն ինչ, որպեսի գողոնը անտառից հեշտությամբ հանեն։ Կամավոր անտառի պահապան դառնալու անհրաժեշտությունն առաջացավ այն ժամանակ, երբ նկատեցին Դիլիջանի կանաչ տարածք նորորի նոսրանում է։ Խումբ ձևավորեցին ու նորագույն տեխնոլոգիաների օգնությամբ փորձում են ապօրինությունները բացահայտել։ Այստեղ կան բազմաթիվ այսպես քողարկված ծառեր, կտրած գերաններ, ներքևում էլի գերաններ, այս քողարկման շատ խելացի մեթոդ է իբր թե, նայեք թեփը։ Հիմա ասեք դենամ, ես նորա թե հինա։ Անտառհատումներով մարդիկ լուծում են օրվա հացի խնդիր, նման ձևակերպումներն այս երիտասարդների համար անընդունելի են։ Բարև տակակ ջան, ես ի՞նչ գործեք, տակակ։ Ահա սա է անտառի պահապանների հավաքատեղին, անվանումն էլ խորհրդանշական է՝ բնապահպանի տուն։ Ընտանիքն արդեն նոր անդամներ ունի, բոլորին հրավիրում են խորհրդակցությունների սենյակ, պաշտոնական անունով ոչ պաշտոնական վայր։ Մուտքն առանց կոշիկների, սա միակ պարտադիր պահանջն է, ներսում արդեն 60 անկաշկանդ քննարկումներն են, եւս մեկ անգամ հստակեցնում են, լինել ընտանիքի անդամ նշանակում է պատասխանատու լինել միմյանց եւ բնության նկատմամբ։ Իրան գիտեն, որ կա խնդիր, ու փառկասով մեր նոր սերունդը հենց մի հատ մոտեցում ունի։ Խնդիրը պիտի լուծենք հենց մենք, ոչ թե սպասենք կամ խնդրենք ինչ-որ մեկին գա լուծելու։ Անտառի պահպանության խնդիրը լուծողների համար բաց մրցույթ էր հայտարարվել։ 400 դիմում էին ստացել, ընտրեցին 24-ին։ Հավաքվածների մեջ ոչ մի տեղացի չկա։ Խտրական վերաբերմունքի միակ պատճառը հնարավոր խնդիրներից խուսափելն էր։ Դիլիջանցին դիլիջանցու դեմ չէր պայքարի։ Միքայել Նորինակ Ռուսաստանից է եկել։ Վստահ է, այնտեղի բանկային գործը այստեղի անտառի պահպանության փոխարինելու համար չի փոշմանի։ Նոր Հայաստանում նոր հայրենասիրական դրսևորում։ Գյուղացիներին պիտի բացատրվի, որ այս ծառերը պիտի չկտրվի, քանի որ եթե ձեր երեխեքը կարող է մի քանի տարի հետո զարթնեն, որ այս անտառները չլինի, քաչալ ինչ-որ սարեր լինի։ Բնապահպանները խնդիրը լուծելու համար փորձում են դիլիջանցիների համար եկամտի այլ աղբյուր գտնել, հոգնում են հյուրատներ բացել, զբոսավարի հմտություններ են սովորեցնում, սովորում են նաև նորեկները։ Անտառպահպանության պարտականությունը ստանձնելուց առաջ անցնում են առաջին բուժօգնության, տեղորոշման և այլ կարևոր դասընթացներ։ Նպատակին հասնելու համար անտառի պահապաններն աջակցություն են ստանում իրենց պես բնապահպաններից։ Արհեռուստաընկերությունը միանում է նախաձեռնությանը, բնապահպանի տան հաշվեհամարին փոխանցում է 1 000 000 դրամ։ Գրիգոր Հարությունյան, Սերբ Չարչիկյան, Ազդարար, Տավուշ։